բաժան օրտակեր վիրայսեջի եւ սեղմիր զանգակի վրա եւ մենք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։ Նա մերժեց ֆիզիկայի, լոգիկայի եւ առողջ մտածողության կանոնները։ Նա թրջեց, անցավ պատի միջով, ինչպես նաեւ կտրվեց բանջարեղենի պես երկու մասի։ Հիպնոզի ենթարկված հանդիսատեսը միանգամից հիշեց նրա անունը՝ Դեվիդ Կոպերֆիլդ։ Շատ դժվար է հավատալ, որ այսպիսի հրաշքների հետևում կանգնած է մի անձնավորություն, որ ժամանակին մի սովորական տղա է եղել Նյու Ջերսիից։ Դեվիդ Սեդկոտկի, նույն ինքը Դեվիդ Կոպերֆիլդ, մեր ժամանակների մեծագույն հրաշագործ, իլյուզիոնիստ և հիպնոսի վարպետ։ Մի մարդ, ով կարողացավ միլիոնավոր մարդկանց համոզել, որ մագիան իրական է, դա մի կյանքի պատմություն է, որտեղ երևում է տաղանդը, աշխատանքը և այս երկուսի արդյունքը, հաջողությամբ սակված նպատակների իրականացումը։ Դեյվիդը մեծացել է սովորական ընտանիքում, հայրը ուներ հագուստի փոքր խանութ, իսկ մայրը ապահովագրության գործակալ է։ Շատերի համար նրա մանկությունը կարող է շատ հետաքրքիր և ովանդակալի թվալ, բայց նրանք, ովքեր տան միակ երեխան են եղել, չեն ունեցել քույր և եղբայր, հասկանան նրան, թե ինչ է միայնությունը, առավելապես լինել մեծերի հետ և խնդրել նրանց խաղալ քո հետ, ուշադրություն դարձնել։ Հետաքիչ էր, նրանք նաև ապրում էին այնպիսի վայրում, որտեղ հիմնականում մեծահասակներ էին բնակվում և շրջապատում չկային երեխաներ, ովքեր կարող էին աշխատել։ Այդ պատճառով նրա ընկերը դարձավ հեռուստացույցը։ Նա ժամերով նայում էր 20-րդ դարի 60-ականներին շատ հայտնի շոու ծրագիր, որի վարողն էր ամերիկացի դերասան, հաղորդավար, վենտիլոկիստ և գյուտարար Պոլ Ուիչելը։ I said good morning, Jerry. I said good morning. Good morning. Տնողները տեսնելով իրենց որդու նման հետաքրքրությունը, նվիրեցին նրան վենտիլոկիստի տիկնիկ, դամի։ Այդ օրվանից սկսած նա միշտ այդ փայտե տիկնիկի հետ է։ Նա այդ տիկնիկի մեկալեց իրենց նաև մանկական ճամբար գնալուց, որպեսզի ինչ-որ էպիզոդ ցույց տա և տեսնի, թե ինչպիսին են երեխաների արձագանքները։ 5-րդ դասարանում ապագա հրաշագործը առաջին անգամ մասնակցեց դպրոցական տաղանդների մրցույթին և ցույց տվեց նրանք։ Դեյվիդը խոստովանում է, որ երբ այդ մրցույթից հետո նա մտավ իր դասասենյակ, բոլորը սկսեցին ծափարել, անգամ նրանք, ովքեր մինչ այդ ձեռ էին առնում իրեն։ Այսպիսին է մոտիվացիան, անուն տաղանդի և նպատակների իրագործման։ Կարելի է համարել, որ նրա կյանքում ճակատագրական եղավ 1969 թվականը, երբ նա գրքերից մեկում գտավ տեղեկություն աշխարհական իրեր վաճառող խանութի մասին։ Նրա ծնողները նրան հաճախ էին տանում այդ խանութ, մտածելով, որ սա ընդամենը հոբի է, և նա կմեծանա, կավարտի և կդառնա բժիշկ կամ փաստաբան։ Բայց այ երբ լրացավ նրա 18 տարեկանը, նա ծնողներին դրեց փաստի առաջ, ասելով, որ նա որոշել է դառնալ աշխարհակ և ոչ մի խոսք քոլեջ ընդունվելու մասին։ Տեսնելով ծնողների մոտեցումը, ովքեր ասում են, որ դա հոբի է, իսկ իրեն պետք է նորմալ մասնագիտություն, որով կարող է վաստակել և ապրել, 18 տարեկան Դեյվիդը հեռանում է տանից, իսկ ծնողները իրեն ասում են, որ գնալու ես և ապրես Բրունկլինի մոստի տակ։ Սակայն նպատակադրված և մոտիվացված տղան հետ չկանգնեց իր որոշումից։ Հեռանալով տանից Դեյվիդը վերկալեց Կոպերֆիլդ կեղծանունը, Չարլզ Դիկենսի Դեյվիդ Կոպերֆիլդ գրքից, և սկսեց մասնակցել մանկական միջոցառումների, որոնց համար նա ստանում էր կոպեկներ, ինչ երիկում էր նրան նկողային հարկում մի մահճակալի։ Սակայն մի օր նրա գումարը չերիկեց նաև դրան, և նա ստիպած եղավ քնել մոստի տակ։ Այդ ժամանակ ինքն իրեն խոստացավ, որ հաջորդ օրվա շոուն լինելու է վերջինը, նա հետ է վերադառնալու ծնողների մոտ և ընդունվելու է քոլեջ։ Ով կիմանա, որ այդ երեկոն աննկարագրելի կերպով պիտի փոխեր նրա կյանքը։ Այդ երեկո շատ երջանիկ պատահականությամբ բարի եկավ նաև այդ ժամանակների հայտնի երաժշտատեսային պրոդյուսեր Ջո Կեյսը,
ում շատ հետաքրքրեց նյարամարմի ընտղայի ցուցադրածը։ Ձգողության ուժի կարգախոսով Դեյվիդը բերկեց իր կյանքի ընթացքը դեպի նպատակների իրականացում։ Ինչն էլ նրան ավելի մոտիվացրեց իր բռնած ճանապարհի հաջողության գործում։ Եվ ահա 1978 թվականին 22-ամյա Դեյվիդ Կոպերֆիլդը դարձավ The Magic of ABC հաղորդման հերոսը, ABC հերոստալիքում, և հաջորդ օրը նա արտացավ որպես աստղ։ Մի երջանիկ փոփոխություն և հաջողության անիվեր չկանգնեց, Կոպերֆիլդը ցլացավ դեպի մեծագույն և հրաշագործ ապագա։ Առջևում նրա կեսդարյա կարիերան էր, համաշխարհային հեղինակությունը, հարաբերությունները գեղեցկուհի Կլաուդիա Շիֆերի հետ, և կարևորը, նա մեծագույն դերասանական տաղանդը, որի մասին մինչ այսօր լեգենդներ են պտտվում։ Նրա ամենահայտնի նարկներից են «Ռիշկը մեծ կիրճից»։ Անցումը հայտնի չինական պատի միջով։ Հոստ հայտնի Ալկատրասա Բերթի։ Անետացում բերմունյան երանքյունիում և այլն։ Այսպիսիներ կարճ պատմությունը սովորական ընտանիքից դուրս եկավ, բայց շատ նպատակասլաց և մոտիվացված տղայի հաջողության ճանապարհը դեպի հրաշագործության օլիմպոս։ Հավատացեք հրաշքների, եղեք վստահ ձեր ուժերի վրա, և հաջողությունները կթագեն ձեր դուռը անդադար։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, հավանեք և կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Բաժանորդագրվեք այս էջին հաջորդ տեսանյութերը բաց թողնելու համար։